Հունվարի 20-ից Ռուսաստանն արգելել է Հայաստանից մի շարք գյուղմթերքների, այդ թվում մսի և կաթնամթերքիներ մուծումը Ռուսաստան։ Պատճառը Հայաստանում նոր տարածվող Դաբախ հիվանդությունն է, որի առկայության մասին տեղեկատվությունն առաջինը միայն այսօր հայտնի է դարձել ռուսական լրատվամիջոցներից։ Պատկան կարոցները դեռևս հարկել չեն համարել լիարժեք մեկնաբանություն տալ, բայց քանի որ ռուսական կողմը եղավ ազնիվ և ասեց ինչ կա Հայաստանում, հիմա մեր բարերարները, այսպես ասես, շակերտավոր ստիպված են պատմել այն, ինչ որ կա, իսկ դերևս այս ինֆորմացիան պատկերացրեք երկար ժամանակ պահվելաթաքուն, երկար ժամանակ, այսինքն առնվազն մի քանի շաբաթ, եթե ոչ ամիս։ Փորձեցինք տեղեկատվության մասին մեկնաբանություն ստանալ սննդի անվտանգության տեսչությունից, բայց ինչպես սպասվում էր, ստեղծված իրավիճակին հիմնավոր բացատրության համար կարույցին ժամանակ է հարկավոր, թե ինչու է Հայաստանում Դաբախ հիվանդության տարածման մասին լուրը ստացվում Ռուսաստանից, կարույցն այս հարցին ըստ ամենայնի կանրադառնա վաղը։ Ողբերգություն և խայտառակություն, այս բնորոշումը տալիս է իրազեկ և պաշտպանված սպառող կազմակերպության ղեկավար Բաբկեն Պիպոյանը, պատասխանատու մարմինների աշխատանքին, որոնք սեփական հասարակության առողջությունը վտանգի ենթարկելով թաքցրել են Դաբաղի մասին տեղեկությունը։ Սա ազգային ողբերգություն, այս ասում եմ ամենայն անկեղծությամբ, երբ որ պատկան կառույցները թաքցնում են հիվանդություն, որը կարող է փոխանցվել մարդուն, երբ որ ու հատկապես երեխաների, սա ամոթ է, այստեղ պատասխանատուները պետք է հասկանան, որ իրանք իրավունք չունեն նաև մարդկանցել էսին։ Դաբաղի ինֆեկցիոն հիվանդություն է, որով կարող են վարակվել խոշոր եղջերավոր անասունները, նաև խոզերը, այծերը, ոչխարները և այլ կենդանիներ։ Մարդկանց վարակվելու հիմնական վտանգը հիվանդ կենդանիների կաթի և կաթնամթերքի օգտագործումն է։ Հիվանդությունը ոչ հաճախակի կարող է մարդուն անցնել նաև այդ կենդանիների միսը օգտագործելուց։ Դաբաղը ինքնին որպես հիվանդություն վտանգավոր է, ինքը զոնոս հիվանդությունն է տեղափոխվում, անցնում է մարդուն, և երկրորդը իր հիմնական օդակաթիլային ճանապարհով ինքը տարածվում, և անգամ քամին կարա հիվանդություն տարածվի։ Տնտեսական իմաստով ինքը ծանրագույն հիվանդություն է։ Կաթունավոր դաբախ, որտեղ անկումը կազմա 100%, կենդանի կրճխակներն են կաթնատվության անկումը լինում էական։ Թե որն է իրականության ամեն գնով կոծկելու նպատակը, սննդի անվտանգության նախկին աշխատակիցը ունի իր բացատրությունը։ Դա մեխանիզմ է, որով փորձ է արվել փրկել մի քանի խոշոր արտահանողի գրպանի պարունակությունը։ Գիտեմ, թե ինչու է պահել բաֆուն թաքուն նման դեպքերում, որովհետև դաբաղի պատճառով կարա արտահանումը պրոբլեմ ունենա, բայց փաստացի մարդկային կյանքից և երկրի ներսում առկա խնդիրներից բարձրացվում էստեղ նման կարգի մոտեցում ցույց տալ մի քանի տնտեսվարողի արտահանման շահերը պաշտպանելու համար իրականում շատ ավելի հանցավոր է։ Անազնիվ խաղի կանոնները Հայաստանում արտադրված մթերքի շուրջ ստեղծում են անվստահության մթնոլորտ, որն իր ազդեցությունը կթողնի Հայաստանից ընդամթերք արտահանելու հետագա ճակատագրի վրա։ Խիստ հարցական է, արդյոք մենք մեր հարևան գործընկեր պետությունների հետ ազնիվ ենք խաղացել, թե ոչ։ Ամենայն դեպս ըմպուլսը, որը կա այս պահին, թույլատալիս ենթադրել, որ իրականում մենք խաղացել ենք ոչ մաքուր խաղի կանոններով, ոչ շիտակ ու անկեղծ, բռնվել ենք, հիմա ուզենք թե չուզենք, պետք է սկսենք լղոզել։ Մարդկանց մոտ հիմա կլինի մտավախություն, որ մենք փորձելու ենք այս նույն թուրքականը որպես հայրենական արտադրանք արտահանել Ռուսաստան։ Այսինքն մենք մեր ոչ պրոֆեսիոնալ, մեր սիրողական աշխատանքի շնորհիվ պետությանը դնում ենք դժվար իրավիճակում։ Մեր ապրանքի նկատմամբ բերում ենք ավելորդ ուշադրություն, լարվածություն, մենք ուզենք թե չուզենք Ռուսաստանն այս պահին պետք ենք, և ինքը չի շատ սանկցիաներ կիրառի, որովհետև ինքը արդեն այնքան սանկցիա կիրառի այնքան պետությունների վրա, բայց այն, որ առաջին իսկ առիթի դեպքում ասել չէ, տղեք դուք այս ոլորտից այնքան հեռու եք։ Սննդի անվտանգության վերաբերյալ որևէ հարցով տեղեկատվություն ստանալ այդ տեսչությունից Պիպոյանը համարում է անլուրջ, որովհետև փաստացույց է տալիս, որ սեփական երկրի քաղաքացիների առողջության շահը կառույցը թողել է երկրորդ պլանում։ Չենք կարա լինենք լավ գործընկեր, որովհետև մենք չենք հասկանում, որ սա խայտառակություն է, ինչ-որ տեղի ունեցավ, ուղղակի բառիստում իմաստով խայտառակություն Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Հայաստանի Հանրապետությունում առկա հիվանդության մասին ինֆորմացիան ստանում է Ռուսաստանից։ Սանից ավել կարող եմ ասել մի բան, որ այս մարդիկ էլ պիտի ոչ մի բան չասեն, ու պիտի հասկանան, որ իրենց ասած անգամ բարևն այլևս արժանահավատ չի։ Մենք ունեցել ենք մեկ դեպք, կես դեպք, թե 13 դեպք, ավելի ճիշտ կլինի Ռուսաստանից ճշտենք։ Օրվա երկրորդ կեսին միայն Հայաստանի սննդի անվտանգության տեսչությունը տարածեց հաղորդագրություն, նշելով, թե խոսք ընդամենը Դաբաղի մեկ դեպքի մասին է։ Բաբկեն Պիպոյանը, սակայն, այս տեղեկատվությունը ևս արժանահավատ չի համարում։
Ընդամենը մեկ դեպք ունենան գրանցված, այլ ոչ պրոբլեմ, մենք չենք ամբողջ քաղաքանակտան, իսկ եթե չի, հա, կայուն չի, այս մեր վակցինան, ինքը արդեն շատ կենթաներ մոտ, մենք չենք խափում ասում մի հատ։ Իսկ եթե մեկ դեպք դա նշանակում է ոչ թե տիպնապողվել, ընդամենը սրսկած չի եղել այս կենթանը։ Որտեղ է եղել սխալը եւ բաց թողումը, ռիսկերի սխալ գնահատում, թերի աշխատանք տարածաշրջանում արկահիվանդությունների ուսումնասիրության դաշտում եւ թույլ վակցինավորում։ Այսինքն մենք թերացել ենք ի սկզբանե ռիսկերի գնահատման իմաստով, երբ որ անասնաբուժական ռիսկերը, ռիսկերի գնահատման ինստիտուտը ճիշտ չի գնահատել, մենք ձեռք ենք բերել մի վակցինա, որը մեզ պետք չի, այսինքն հիմա այն, որ հիմա ենք ձեռք բերում, հասկանալով որ վախվել ենք արդեն պրոբլեմին, սա պետք է շուտ հասկանալ եւ նախորդ տարի այդ նույն վակցինան ձեռք բերած լինի։